եւ ինչ որ տրիվիալ ախմախ շոուներ են կազմակերպում, որը նույնիսկ ինձ համար սենց որ նայում եմ ծիծաղելի է, էլի, ասում եմ դու չէր կարելի, էս այդ շոուն չի էլի որ կազմակերպվում է։ Չի աշխատելու շոուներով։ Շոուների կազմակերպման մասով Փաշինյանը սաղիթ կրել է ու շարունակում է կրել։ Հովհաննավանքում է շոու կազմակերպում, կառավարության ամեն նիստը շոու է, ոչ մի գործ չի արվում այս երկրում, շոու է կազմակերպվում։ Տեսարաններ։ Տեսարաններ, այո։ Տեսարաններ է կազմակերպվում, ամբողջ գիշեր մտածվում է առավոտյան դեղին վարդը դրվում է լացկանի մեջ, շոու է կազմակերպվում, օրակարգը թելադրվում է։ Ո՞վ եք դուք, որ իրա նման կարենաք շոուն կազմակերպեք։ Ինքը առաջի դեմքը ամենաշատ դիտվողն է աշխարհում արդեն, մեմա դառը էս մարդը։ Աշխարհում, ուրեմն տարբեր հոգեբանական կայքերում ոչ հայկական, Հայաստանի հետ ընդհանրապես կապ չունեցող, հասկացա՞ր, Նիկոլ Փաշինյանի հոգեբանական վիճակն է քննարկվում, Զեմֆիրա լսելու հետ կապված, ես չգիտեմ, հասկացար, ինչի հետ կապված, տարբեր, հա, եւ այլ, եւ այլ։